Ընկերներ, մենք հիմա գտնվում ենք Զոլաքար գյուղի անվան պատճառի մոտ։ Այս հրաշալի խաչքարի պատճառով գյուղը հենց վերաբնակեցվել է, բնակեցվել է, անվանվել է Զորախաչ, այնուհետև դարձել է Զոլաքար։ Հա։ Կող, հա, կողը կանգնեմ քարի, խաչքարի։ Սա, եթե չեմ սխալվում, Հայաստանի ամենամեծ խաչքարն է։ Հələ տեսեք ինչքան բարձր է անցած։ Խաչը քեզ լինի պահապան։ Գալ մոտիկ նաև այն պատճառով, որ գիտենք, էլ ենք գալու, վերադառնալու ենք Զոլաքար, դրա համար չեկա կայնեմ խաչի կողը, իսկ հիմա կայնել եմ։ Մենք ընկերներ ենք։ Զորություն ունի այս խաչը, դրա համար էլ Զորախաչ է եղել գյուղի անունը։ Այս խաչով շատ ու շատ մարդիկ են բուժվել, հավատ կա այս խաչի մեջ, այս քարի մեջ, ուղղակի դուք մեծությունը պատկերացրեք, մի կտորից այսքան հսկա խաչքար։